առավոտից մարտի գտնվում էին ոտքի վրա, գնացին քամչորորդ գյուղ, համեկանք ստեղ, ճիշտ է, մեզ հարցով դիմեցինք, ում որ պետքն էր, հելը որ պատասխան չենք ստացել, այս ամեն ինչը կշարունակվի այնքան, մինչև մեր հարցին պատասխան կտան, մեր լուծում կտան մեր հարցին, մարտի քանի որ տեսակ տարիքով մարտի էին, շատ չեն կարող էս ծրտին այսքան առավոտից ոտի վրա էին, եւ այլն հաց չեն կերի, եւ այլն գնում են հիմա տեսնենք Վարդաշենում դեռ փակել են, չեն փակել, դրանից էլ են տեղյակ չեն, որտեղ այդ մարտը 7 օր է իր հաշվին ապահում, այլ ոչ կարող է կոմունալների վճարտա, ոչ կարող է սնունդի, հիմա գնում են Վարդաշեն, տեսնենք ինչ է լինում, նոր հետո էլի այս հարցը ինձ է վարձացնելու ենք, այնքան մինչև լուծում ստանանք։